Ուստինը բոլոր նրանք ովքեր որ հետևում էին այս նիստին արդյունքս իրավաբանները առնվազն ժպիտով պետք է ընդդեմ։ Սիբանիս վաղուց չէ տեսել։ Նա տավորը Սեուլ սպիտակի վրա գտա 4 միջնորդություն ունեցավ։ Երևիտե իմ կյանքում շատ քիչ են եղել այսքան նախորդ միջնորդություն։ Գործակետը իրականացան։ Առաջինը ասում են, դերում ես նոր հանցանք կկատարի։ Բայց եթե նոր հանցանք բա հին հանցանքը ո՞ն էր մարդու դատված չի։ Ես էր։ Ինչի համար դու դատում ես, դու արդեն որոշել ես, որ սա հանցանք է։ Պատվարժան դատարան։ Ես ասում եմ, գիտեք դե լավ, այդ նորը այդ շատ ու շատ լիսուն չդարձնենք այդ նորին, մենք դարձնենք։ Բա լավ, բա լավ, եթե այդ ձեր խոսքը կարող եք ասել եկեք անցնենք, ուրիշ բան նկատի ունի, բայց մենք հարցրեք ես այդ Մալյանի ինչ նկատի ուներ, երբ ասում էր լավ եմ արել, էլի եմ անելու, ինչ արել եմ լավ եմ արել։ Կարող ան այլ նկատի չուներ հանցանք գործել, նա իսկապես նկատի չուներ հանցանք գործել։ Այդ ոնց եք դուք նա գնահատում եք որպես հանցանք գործելու մտադրություն, իսկ սա ասում եք ոչ, ոնց է վարը։ Հին ավանց բան կա, չէ՞, սկզբունք կա, որ ուրիշին նույն չափանիշով դու պետք է դատես, այսինքն ինչ է ստացվում, որ դատավորը, որ պաշտոնապես դատավորը, մի բան անում է, բայց ուրիշին դա նորմալ է, բայց ուրիշը որ անում է, դրա համար 3 ամիս շարունակում է նստել անազատության մեջ գտնվել Արեգ Մալյան։ Սա առաջին միջնորդությունը, մենք բացարձակ հայտնեցինք, մենք հնարավորություն ենք տալիս դատավորին, որպեսզի այս ծառայության տակ չմտնի, վստահ ենք արդեն առկա դատավիճակը չկարդա, մի օր վստահ ենք ոչ թե նրա համար, որ դա իրավաչափը, որովհետև տրամաբանությունն է դրա մասին, այս երկու նիստերի տրամաբանությունը դրա մասին, այսինքն ես նա որոշեց այդ ծառայության այդպես դուրս գալու շանսը չօգտագործել, իր գործն է։ Երկրորդ միջնորդությունը մեր վերաբերում է նրան, որ լավ, ձեր գրածը հասկացաք, բա օրենսդիրն է գրել, ասել է 3 օր ժամկետ կար։ Չէ՞ լավ, այդ 3 օր ժամկետ կար չկա, այդ ընդհանրապես միշտ հիմնավորում չբերվեց այդ մասը։ Մեզ համար շատ հետաքրքիր էր, ինչ հիմնավորում է դա։ Ուղիղ Սեուլ սպիտակի վրա դրված է մարդը ունի 3 օրյա ժամկետ, որպեսզի փորձակնության հետ կապված, իսկ դա մեղադրանքի կողմի ամենաառասկային ապացույցն է, առանց դրա մեղադրանք չկա։ Իր դիրքորոշումը հայտնել, ասել է, բացարկում եմ, որովհետև դուք իզ մեղադրում եք քաղաքացիական պայմանագրի անդամների նկատմամբ ինչ-որ գործողությունների համար, բայց ձեր փորձագիտական հիմնարկի ղեկավարը քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ է, արդարադատության նախարարը, կամ ես կարող եի իմ կողմից փորձագետներեի միջնորդելու առանց որևէ հիմնավորման ներժում եղավ։ Հաջորդը մենք խոսեցինք նրա մասին, որ մենք եկեք ես հոտվածը ընդհանրապես դիտարկում, անորոշ բաներ են գրած, ոչ միայն անորոշ բաներ են գրած, պատժաչափը որ նայում եք, ակնհայտ քաղաքական միտում եք տեսնում բոլոր նման կարգի հանցագործություններում, որ քրեական օրենքի ձգտում ամրագրված են, որ արկա է ոչ մեծ կամ միջին ծառայության մասին բազմաթիվ օրինակներ բերեցի, մինչև 4 տարի ժամկետով ազատ-ազատ մշտապես լինում են ալերտրանքային պատիժներ, իսկ դա շատ կարևոր է, որտեղ դատավորը որպեսզի դա առավել խիստ պատիժը պետք է մի հատ հիմնավորի, որ առավել մեղ, ինչով էր հիմնավորելու, որ օրինակ Մալյանի նկատմամբ առավել մեղը ու գանք եւ այլն, եւ այլն կիրառել չի, հիմնավորելու բան չկար, իսկ օրենսդիրը այս հոդվածը սահմանել է հակասահմանդրական ձևով, համաչափություն չկա, ցեղասպանության աջակցության դեպքում, որ ունի 1-ից 4 տարի է, այնտեղ կա դուգան, կա հանրային աշխատանքներ, չկա այդպես, ո՞նց է։ Կամ իմ գործընկերոջ փաստարկները որոշակյության հետ կապված, անորոշ բաներ են գրած, անորոշ բաներ են գրած, էլի ներժվեց, եւ վերջապես ոչ պակաս կարևոր 4-րդ միջնորդությունը, ասում են հարգելիներս, դուք եք չէ ասում, որ այս հոդվածը մարդուն է պաշտպանում, չէ՞, խմբի է պաշտպանում, բայց խմբի ներկայացուցիչը ուր է այստեղ, ուժող է ճանաչվում, նա ու վնաս է հասցվել, կամ վնաս կհասցվել, եթե հանցագործությունը ավարտեն ասել, այդ բոլոր մարդիկ պետք է ուժող ճանաչվում, ուր է այստեղ ուժողը, իսկ դուք չեք գտել, որ ինչ-որ մեկին վնաս է հասցվել, բայց եթե ինչ-որ մեկին վնաս չի հասցվել, դուք չեք գտել, որ ինչ-որ մեկին վնաս է հասցվել, մեն չեք ես պատմում այստեղ դա, կամ պետք է ուժող ճանաչեք, կամ վարույթի տրամաբանականությունը փլվում է, չէ, պետք է ապացուցները հետազոտենք, այնինչ ապացուց հետազոտելու որևէ անհրաժեշտություն չկար, որովհետև դա ուղիղ բխում էր մեղադրական եզրակացությունից, մեղադրանքի տեքստից, ինչ ապացուց հետազոտելու, դե սա լայն խնդիր է, դատավորները, անբարեխիրճ դատավորները առհասարակ, սա լայն խնդիր է, նախնական դատալսումներում խնդիրները չեն լուծում, հարցերը չեն լուծում, որպես ֆիլտր չեն օգտագործում ես փուլը։ Մեր խնդիրը բարձրաձայնելն էր, եւ ես
որոշ դեպքերում ուղակի, որոշ դեպքերում անուղակի հայտարարում եմ, որ ես մեծ հաշվում դիմում եմ հանրությանը։ Եվ ես կարծում եմ, այս բարձրաձայնումը տեղ հասավ եւ հատկապես համանրականության մասով ես ակնկալում եմ, որ համանրական դատարան դիմելու լիազորություն ունեցող այլ սուբյեկտների հետ մենք կարողանանք այս հարցը քննարկել։ Դա է շատ կարևոր հարց։ Սա նոր քրեական օրենսգրքի է, 550-ից ավել հոդվածներով, 150 հոդվածային և ինչ մաս հոդվածներով այդ մեծ հոդվածներով, մեծ օրենսգրքի մասը։ Եվ դա գիտեք երբ է ընդունվել, դա ընդունվել է 2021 թվականի ընտրություններից հետո, չեմ սխալվում, ընտրություններից հետո, այսինքն այն ամենաքաղաքական առումով, այն ամենա ոչ ակտիվ շրջանում։ Քրական օրենսգիրքը առհասարակ ես չեմ ուզում որպես ընդհանուր փաստաթուղթ կնդալել, բայց այս կոնկրետ դեպքում ակնհայտ զգացվում է քաղաքական միտում, թե լայն ձևակերպման առումով, անորոշ ձևակերպման առումով և թե պատժի առումով, որ անտրահանբանական է, եթե դուք որոշել եք, հատակազ ասում են մենք գտնում ենք, որ հակասահմանադրական է, որտեղ չափազանց խիստ է, ոչ, դա սկզբունքային սխալ ընկալում էր մեր ասած։ Մենք չենք ասում չափազանց խիստ է, ասում են դուք ինքներդ եք որոշել, ոչ չէ, մինչև 1-4 տարի է, բայց եթե 1-4 տարի է, մյուսների դեպքում ինչու՞ դուք չեք դրել այլ ընդհանուր։ Եթե որոշեք, որ 6 տարի է, այդ դեպքում գուցե մենք ասեինք, որ սա չափազանց խիստ է, բայց դուք ասում եք 1-4 է, բայց այլ ընդհանուր չեք դնում, ինչպես 100-ից ավելի մյուս անցակազմում, սա է հակասահմանադրական հաստատ։ Այլ համանրական դատարան դիմող սուբյեկտներ են կան, մենք առաջի հերթին կարևոր է, որ սա նաև իրավաբանական հանրության մոտ արձագանք ստանա, ֆիլմերից մեկը դա ընկալում ստանա մեր բարձրացած հարցը, դրանից հետո մենք մեր քայլերը կանենք, թեև համանրական դատարանի մասին մենք հիշում ենք, թե համանրական դատարանի առանձին դատարանի ոգքերը Սետա Սաֆարյան, Վահե Գրիգորյան։ Իսկ եվրոպական դատարան դիմելու։ Գիտեք, եվրոպական դատարան հեռու է եւ դանդաղ։ Դիմելու ենք, բայց եվրոպական դատարանը արդյունավետ միջոց չէ Հայաստանում այս պահին եղած խնդիրներին լուծելու համար։ Հետո հա, դիտի մենք տարիներ հետո վստահ ենք, որ կունենան։ Մենակ ես նիստում 4-ի հոդվածի սկսած 6-րդ հոդվածից արդար դատակրության իրանք, որ այստեղ պարզ դարձավ, որ մենք որևէ ակնկալիք չունենք արդյունք, մենք չենք վստահում դատարանը, բաց ասացինք ոչ չենք վստահում, իր հրապարակային բաց դատական ակտի սևով սպիտակի վրա դրած խոսքերի համար, 6-րդ հոդված անմեղության կանխավարձած, խոսքի ազատության խնդիր կա Մալյանի դեպքում, որ ինչպես ասում են, շատ ուղիղ սևո սպիտակի վրա ասում են, մենք ձեզ քեզ անազատության մեջ ենք պահում, որպեսզի դու չխոսես։ Սա է։ Այսքանը շնորհակալ եմ։